Գաղտնիքների գիրք, 3 Ա 50 միլիարդ տոննա թունավոր երկրի հետքը պետք է անցնի։ 3 Ա-ը իր հետքում թողնում է թունավոր հետք 2025 թվականի նոյեմբերին-դեկտեմբերին կգնա երկրի ուղեծրին զուգահեռ հետագծի վրա։ Գաղտնիքների գիրքը ներկայացրել է տեղեկություններ, որոնք յուրաքանչյուրը կարող է հաստատել հետազոտության եզրակացությունները։ Սա հայտնի էր անցյալում, երբ երկրի կործանումը տեղի կունենար, այն գաղտնի կմնար։ Մութ խաբեությունը բացահայտում է հզոր խաբեությունը, որը թույլ չի տալիս մարդկությանը ճանաչել նշանները տեղյակ չէ ներքին արեգակնային համակարգում 18 գիսաստղերի առկայության մասին։ 3 Ա-ը հայտնի էր լեզվից գիրից առաջ գրվել է Աստվածաշնչում, ապագա սերնդին տեղեկացնելու վերջին մասին։ 3 Ա-ը հատեց Մարսը, Վեներան, Արեգակը կուղեկցի երկրի ուղեծրին զուգահեռ, իր հետքում թողնելով մահվան հետք։ Այս հետքը գերազանցում է 50 միլիարդ տոննա պլազմայով լիցքավորված փոշին, բեկորները թունավոր ցիանիդային հիդրօքսիդ գազը։ Անիծյալների աշխարհը բացահայտում է, որ 2031 թվականին մեր արեգակնային համակարգ կմտնի մոլորակի չափիկ 2014-ն 271 գիսաստղը, որը կհանգեցնի երկրի վրա ողջ կյանքի ոչնչացմանը, ինչպես նկարագրված է գրավոր խոսքում։ Հոգոր աշխարհներ գիրքը ներկայացնում է գրավոր խոսքը, որը նկարագրում է, թե ինչպես են ստեղծվել երկու աշխարհներ, մեկը ստեղծված անտեսանելի բաներից, իսկ մյուսը՝ անտեսանելի բաներից։ Սա բոլորին տեղեկացնում է, որ զուգահեռ բնակեցված աշխարհ է թաքնված ակնհայտ տեսադաշտում, ապացույց է, որ դժոխքը երկրի վրա է։ Սա կարելի է լուսանկարել մեր բացառիկ Beamurt's Creature Capture 2.1 հավելվածով։ Մարդու ծագումը գիրքը բացահայտում է մարդու գենոմի նախագիծը, որը բացահայտել է երեք կենսունակ տեսակ, որոնցից երկուսը հին ծագում ունեն, սակայն գիտության որոշման համաձայն հայտարարվել են ոչնչացված։ Սա ներկայացնում է այն նախագուշակությունը, որ 2031 թվականից հետո ապագա չկա, գումարած կամ հանած մեկ ով։ Այս գիտելիքը թույլ է տալիս յուրաքանչյուրին մտածել մնացած ժամանակի մասին, եթե այս տեղեկատվությունը վերաբերում է իրենց կյանքին։ Մեր նոր բաժանորդագրողի հատուկ առաջարկումում Աստվածաշնչյան լուծումը հրահանգում է բոլոր նրանց, ովքեր ցանկանում են ստանալ աստվածային պարգ, որպես իրենց հաջողության ապացույց, իրենց ափի մեջ։ Ինչ սպասել, ինչ է դա լինելու, բաժանորդագրվեք կամ մասնակցեք, դուք կսովորեք, կիմանաք, կհասկանաք։ Կամ կարող եք մեզ սուրճ հյուրասիրել։